Երևանյան ջրային բարը շահագործում է ջրային կառույցներ ընկերությունը Երևանի քաղաքապետարանի։ Մենք տեսնում ենք մաքրման աշխատանքներ ենք անում մակերեսի։ Աշխատում ենք ամեն տարի, կազմակերպում ենք աղբա հանում, մաքրում։ Հիմնականում հրազդան կիրճի աղբն է բերում։ Բացի կենցաղայինից կա շինարական աղբեր, որը մեքենաներով են ստեղ։ Հիմնականում արվում է գործը, բայց մեր գործը չեր, մեր քաղաքացիները կեղտոտում են մեր քաղաքը։ Ապահովիչները բացում ենք, ջրի հոսքը ավելանալու դեպքում այս սեղմակների միջոցով կարող ենք կարգավորել ջրերի երկու մուտքը։ Պահում ենք այն նիշը, որը տված է 902 նիշն, 905 նիշն, 4-8 միլիոն ծավալ ունեցող ջրամբար ասա։ Երևանյան ջրամբարը մեր քաղաքի համար մեծ նշանակություն ունի միկրոկլիմայի եւ նաեւ հարակից շրջանների ողորմման համար։ Խնդրեի, որ մի քիչ ավելի ուշադիր լինեն մեր քաղաքին, մեր տունը չախտենք։